Բարի երեկո, սիրելի հետևորդներ, ողջունում ենք ձեզ քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքում։ Արամ, դեկտեմբերի 11-ին ժամը 22:45-ին ինչ բացահայտումներով լի հաղորդում եք պատրաստել մեր սիրելի հետևորդների համար, կխնդրեմ մի փոքր ներկայացնես։ Բարի երեկո, Արտուր և սիրելի հայրենակիցներ, դեկտեմբերի 11-ին ժամը 22:45 մենք կբացահայտենք, թե մի քանի օր առաջ Բեյրութում ինչ է տեղի ունեցել Սերժիկ Սարգսյանի հայտնի հարբեցող եղբայր Լևոն Սարգսյանի հետ, ինչպես է Ամարասի Արտուրը նրան ապտակել, և նաև կներկայացնենք մեր սիրելի հայրենակիցներին, թե ինչ նամակ է մեզ ուղղել Բագրատ Սրբազան կոչվածի քույրը, որը որ խնդրել է, որ մենք այդ նամակը ընթերցենք մեր հայ ժողովրդին։ Շնորհակալություն, Արամ, քեզ, իսկ դուք, սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքին, որպեսզի դեկտեմբերի 11-ին ժամը ուղիղ 22:45-ին բաց չթողնեք բացահայտումներով լի հաղորդումը։